Hinen keri manginen kirar çokures du korel. Hinen keri manginen ker çem karo yes kezagatane. Ուզում եմ իմ ընկերներին շնորհավորեմ այսօրվա կապակցությամբ։ Ուզում եմ ընկերներիս ցանկանամ քաջ առողջություն եւ ուզում եմ, որ իմ ընկերները լինեն միշտ իմ կողքին ու մենք շնորհակենք մեր ընկերությունը մինչև վերջ։ Դու ընկերներ ունես։ Հա, 3 հազար։ Լենա, Սուսեկ, Մեսոն։ Ինչ կմաղթես քո ընկերներին։ Երջանկություն։ Երջանկություն ու վերջ։ Ընկերներ ունեք։ Այո։ Անունները կասեք։ Աղասիկ, Ռոմո, Ռաֆայել։ Ինչ եք անում դուք ընկերների հետ օրվա ընթացքում։ Խաղում ենք, խաղում։ Իսկ ինչպիսի խաղեր։ Բախկաբոցի, հալամուլա։ Հալամուլա։ Սիրում եք ձեր ընկերներին։ Այո։ Դե ասեք։ Առողջություն, հաջողություն, միշտ լավ, ինչքան ընկերդան շատ եղնին, ինքան լավ է մարդու համար։ Եղնի պետք է իսկական ընկեր, ոչ թե մենակ ուր մասին մտածով։ Ցանկանում եմ լավ եղնին։ Ես ունեմ շատ ընկերներ ու ցանկանում եմ, որ իմ ընկերները միշտ լինեն առողջ, միշտ լինեն իրար օգնող, իրար հասնող ու իրար միշտ լավ տեսնեն։ Ընկեր, ընկերություն, մի հասկանչ բառ է, որը իհարկե յուրաքանչյուր մարդու համար անմոռանալի մտերմիկ, ինչպես հարազատ եղբայր, քույր կամ ծնող։ Ընկերությունը պետք է լինի արդարացի, մարդկային, անփոխարինելի, որովհետև ընկերը այնպիսի մի մարդ է, ով կարողանում է փոխարինել եղբորը կամ քրոջը։ Կարող է այնպիսի դեպքեր լինեն, որ երեխան չկարողանա մորը կամ քրոջը հայտնի, բայց այդ մասին կարող եք իսկել ընկերոջ հետ, եթե ասում են նա հավատարիմ ընկեր է։ Ընկերը պետք է լինի հավատարիմ, կարողանա ընկերոջ կարգնիկը պահի, ցանկացած մարդու համար անհրաժեշտ է, մի կաթիլ ջրի նման անհրաժեշտ է ընկերը, և ընկերությունը պետք է լինի սրբություն, հարգված բոլորի կողմից, և ընկերը պետք է լինի անդավաճան, չլինի նախանձ, կարողանա ընկերոջ հետ կիսել վերջին պատառը։ Եվ ես կցանկանայի, որ ցանկացած մարդ ունենա բարեսիրտ, մարդկային հատկանիշներով ոշտված ընկեր, և ընկերը ցանկացած նեղ պահին սատար կանգնի իր ընկերոջը, ոչ թե լինի գրպանի ընկեր, այլ լինի սրտակից ընկեր, որ կարողանա սփոփի ընկերոջը նեղ պահին և ուրախության պահին իր մշտապես լինի նրա կողքին։ Քանի որ այսօր համարվում է ընկերության միջազգային օրը, այդ իսկ պատճառով ես շնորհավորում եմ բոլոր երեխաների, բոլոր երիտասարդների, բոլոր պատանիների ընկերության այս գեղեցիկ օրվա արդիվ, մաղթում եմ նախ առողջություն այս թողուկոհի ընթացքում, ցանկանում եմ երջանկություն և կարողանան իրականացնել իրենց բոլոր երազանքները, լինեն օրաթափանց, մտերիմ, հասկացող, ընկերասեր անձնավորություն։